ծնվել եմ Հադրութ շրջան գյուղ Ակնաղբյուր, մանկությունս անցել է այնտեղ Ակնաղբյուր գյուղում, հետո ամուսնացել եմ 2014 թվականին Ազյոխ գյուղ։ Երկու գյուղն է մնացել է Շնամու ձեռքին, եւ մանկությանս գյուղը, եւ որտեղ հարս եմ գնացել այն գյուղը։ Հադրութի շրջանի Ակնաղբյուր գյուղում է ծնվել, բայց հիմա երբ հարցնում են որտեղից է, որպես պատասխան միանշանակ Ազոխն է հնչում։ Ինձ համար հարազատ է, որտեղ ամուսնացել եմ, ամուսնուս գյուղը, Ազոխ գյուղը։ Հարազատ է, քանի որ ինչպես ինքն է ասում, իր կյանքի լավագույն տարիները հենց Ազոխում է անցկացրել, ամուսնացել, որդիներ ունեցել, հավատացել, որ երջանիկ կյանք ասվածը հենց դա է։ Ամենաերջանիկ այդ 5 տարիները, ամենաերջանիկ տարիներն էին։ Երկու երեխաներ, պետք է մեծացնեինք, իրենց նպատակներին հասցնեինք, ինքան երազանքներ, ինքան նպատակներ, ու ներ ամուսինս կապված երեխաների հետ։ Մեծ տղայիս անունը իր պապայի անունն է դրած, Վաչե։ Վաչկեր, Վաչե ենք դրել։ Ինքը բոլոր երազանքները կապում էր նրա հետ։ Նույնիսկ կատակով պապաս, ինչ պապան ասի, տենց կանեմ, տենց էր դիմում երեխային։ Վաչեն անհայտ մեծացած Արթուրի երազանքների որդին էր, իր դժվար կյանքի մեծագույն սփոփանքը։ Արթուրի հայրը զոհվել է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, մայրը տարիներ անց քաղցկեղից է մահացել։ Արթուրը նոր շունչ էր տվել Ազոխի իրենց տանը, իր որդիների, կնոջ հետ միասին, ովքեր միշտ իր կողքին էին ցանկացած նախաձեռնության ժամանակ։ Հերմինեն այսօր հաճախ է հիշում Ազոխն ու այն տունը, որտեղ ամենաերջանիկն էր։ Տունը գտնվում էր բարձր դիրքում, շատ գեղեցիկ, առանձնատուն էր։ Փոսաղ մերներ էր տարածաշրջանը, մերն էր պատկանում գեղեցիկ, գեղեցիկ ծառերով, երկու հարկանի տուն էր քարով պատրաստված։ Պատմամշակութային կենտրոն հանդիսացող Ազոխում խաղաղ առավոտներ էին լուսացնում։ Արթուրը փորձում էր իր երազանքների մանկությունը պարգևել որդիներին։ Որդիների հետ միշտ ասում էր, ես ինչ չեմ տեսել, պիտի տամ իմ որդիներին այն հայրական սերը, ջերմությունը։ Փոքր տարին փոքր էր, երբ մայրն էր մահացավ, մնաց մենակ։ 16 տարեկան էր, մայրը մահացավ, մնաց մենակ։ Այդ ջերմությունը, այդ կարոտը սաղ իր երեխաներին էր տալիս անընդհատ։ Ինքը հոր պակասը տենց էր լրացնում, միշտ ասում էր, ես ինչ չեմ տեսել, պիտի իմ երեխաները տենան, ինչ չեմ խաղացել փոքր ժամանակ, պիտի առնեմ իմ երեխաները խաղա։ Զինծառայության մասին օրենքի համաձայն ծնողազուր Արթուրը պարտադիր զինվորական ծառայություն չէր անցել, սակայն հետո որոշեց, որ իր ուղին էլ պետք է զինվորական լինի։ Ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ, անցավ ծառայության։ Հերմինեին էլ կամա թե ակամա պարտադրելով ստանձնել զինվորականի կնոջ բարդ առաքելությունը։ Մենակ մնում էի ամիսներով, գնում էր Մարտունի ու Չենի, մի ամիս, երկու ամիս, մենակ մնում էի երեխաների հետ մենակ։ Այն ժամանակ գիտեի, որ գալու են, բայց հիմա գիտեմ, որ չի գալու։ Չի գալու, քանզի պատերազմը խաթարեց իրենց 5 տարվա երջանկությունը, հայրենի գյուղում ապրելու, այժմ արդեն երազանք դարձած ցանկությունը։ Զորամասում էր, նարյադ ընդունել, 26-ին, այդ 27-ի առավոտ այդ ձենից արթնած երեխաները քնած էին։ Զանգեցի, ասում ես ինչա, ամա որոտուցա, մի վախեցի, քնի։ Դուրս եկա, տենա սախ հարևանները հավաքված, լացում են, ասում են, ի՞նչ ա պատահել, թա կռիվ ա սկսել, խփել են, այս ինչի Հադրութի վրա, ասում, ոնց Արտուր ասմա որոտուցամա չէ, երեխաներին քնից հանեցի, դե առավոտ 7-8-ին կեսնա, քնից հանեցի, Արտուր զանգում ամա, մի վախեցի, ոչ մի բան չանես, գյուղից դուրս չգաս, ոնց որ այն ժամանակ էր, հիմա էլ տենց ա լինելու։ Սաղ գյուղ գնաց, 3 օրը արդեն 29-ն էր, սաղ գյուղով մարդ չկար, երեխակին, մենակ մենք էինք այդ թաղում։ Զանգեցի, ասեմ, Արտուր, սաղ գյուղը գնացել է, ամա դու չգնաս, դու գյուղում կմնաս։ Չէ, արդեն ամսի 30-ին ինքը զանգել է, թե այսեն կռիվը չի, եթե մարդ կա հարազատներից, ձդքո բարեկամներից, քեզ էլ թող հանի գյուղից, ես չեմ կարող գա, ոչ ես, ոչ մարդ կալի, որ ասեմ քեզ տանի։ Հետո մամաս եկավ, ինձ բերեց Երևան։ Գյուղը անսպասելիորեն լքեցին, հավատալով, որ մի քանի օրից նորից հետ կգան։ Հերմինեն պատմում է, որ իրենց տունը զինվորների հավաքատեղի էր դարձել։ Դրանից հետո մեր տունը մնացել է Հորքուրիս, տղաները այնքան ժամանակ զինվորներ են, մեր տունը մնացել են,
ասել եմ գոնե բա հարկավորական բաները վերցրու տնից, ասա մի վախեցի, կգանք, ոչ մի բան, ոչ նկար, ոչ ամուսնուց իրերից, ոչ մի բան չենք վերցրել։ Ամուսինս էլ էր գնացել գյուղ, բայց չի ասցրել մտնել տուն, արդեն ուրիշ մարդիկ կային այնտեղ, զինվորականներ չմտել, սա թող մնան, թող մերոնք մնան։ Զինվորական ամուսնու ձայնը ամեն օր չլսելը տագնապ չէր առաջացնում, նա ինքն էր զանգում, երբ հարմար էր։ Զանգերը ընդհատվեցին նոյեմբերի սկզբին։ Նոյեմբերի 1-ին վերջին խոսակցություն էր ինձ հետ, իրիկունը 9:30-ից։ Խոսեցինք, ասեց, «Սաղ լավ է, մի մտածեն, գալու եմ, երեխաներին լավ կպահես»։ Արդեն խոսացինք, երկուսին չզանգեց։ Դե միշտ ամենուր չէր զանգում, երկու օր մի չէր զանգում։ Ասեց, «Երևի կզանգի, ոչ վաղը կզանգի, ես էլ չէի զանգում, որ անհանգստություն չպատճառի»։ Ընկերը զանգեց, Բահերմին է, զանգել ես Արտուրին, ասում չէ, ես դու խոսացել ես, թա չէ, մեզ վրա չխոսացել։ Բա ինքը ուրիշ տեղ ա գնացել, ասում բա ուր ա գնացել, ամա չգիտեմ։ Երկուսին չխոսացինք տենց, երեքին առավոտ արդեն զանգում էինք անասանելի հետ համարը, իրա հեռախոսը Ֆիզուլի ընկերը, որ զոհվել էր, տկործել էին, իրանք փախել էին, հեռախոսը ընկել էր, տենց էլ չեն կարողում, իրա ընկերոջ համարով էր միշտ զանգում կամ զինվորի համարով։ Տենց զանգեցիք այդ համաներին, երկու համաներին, չկար, անհասանելի, մի անգամ է զանգեց, մի տղա վերցրեց, բա Արտուրինը կուզում, թե չէ, Արտուրը մեզանից հեռու է, բա իրա զինվորները, բա ոնց է հեռու, դու իրա զինվորն ես, ոնց Արտուր հեռու, դու այդտեղ ես, թե չգիտեմ։ Արտուրի զանգին սպասելով կասկածը հոգում անընդհատ փնտրում էր ամուսնուն, բայց ապարդյուն, ճշմարտություն իրեն չէին ուզում ասել։ Հետո այդ ընկերը զանգեց այդ համարին, թե բա Արտուրին գենում լի, եթե կնոջ չեք ասում, գոնը ինձ ասեք, ուր է Արտուրը, դու իրա զինվորն ես, ինքը քո վերադասնա, ոնց կարել դու առանց իրա, թե բա Արտուր զոհվել է, ոնց զոհվել է, թա ես ինչ տեղանքում զոհվել է, մենք գնացել ենք, էլ չգիտեք ինչ ա եղել, ոնց ա եղել, տենց սաղն գանք փնտրեցին, բայց չկար, արդեն 7-ն էր, 8-ն էր, արդեն որ կանգնեցրեց պատերազմը, եկանք մորգերը, բանը, դե արդեն ոչ մի տեղ չկար, անհետ կորած համարեցին, գրեցին անհետ կորած, բայց նկարները ամեն հիվանդանոցներում ասեցի, մի գուցե անգիտակից ասել են գլխից են խփել, մի գուցե անգիտակից է, հիվանդանոցներում նկարները թողել էին, սաղ մորգերը գնացել, բայց դե չկար, 10 ամիս անհետ կորած են համարել, ինքան վեր օգոստոսումը իրան ԴՆԿ-ն համապատասխանը, մեզ տղուց արյուն էին վերցրել, ԴՆԿ-ն համապատասխանել, զանգել են, բա համապատասխանեցում կա, գանք, որ ճանաչեք, որ հետո խնդիրն է չառաջանում, գնացինք, տեսանք։ Հերմինեն պատմում է մի կերպ խեղդելով ուզմունքը, հիշելու ոչ սովորական պայմանները։ Հա, ես եմ մտել, ճանաչել, նույն մարդներ, ուղակի, տենց բերեցինք այստեղ, եղբայրականում ուղարկավորեցինք, ես որստեղ եմ մնում, ես ամեն անգամ չեմ կարող երեխաներիս դպրոցից բան կտրեմ ու գնամ, այստեղ եմ մնում, իմ ամուսինս է պետք իր հողում լինի, ես հողի համար ա զոհվել, իր երեխաների համար, պետք ես հողում ապրեն իր երեխաները, ես տենց եմ մտածում, չգիտեմ մնացածը ոնց եմ մտածում, բայց ես հողի համար ա իր հայրը զոհվել, իր երեխաները պետք ես հողում ապրեն ու արարեն, ոչ ոչ մի բան։ Այս որոշմանը հանգեց ամուսնուն գտնելու պահից, վերադարձավ Արցախ, իր կարգավիճակում հայտնված հազարավոր ընտանիքների պես, և սկսեց ապրել հյուրանոցում, երկու գյուղերը թշնամու տիրապետության տակ թողած, ասում է այլ տեղ ապրելու մասին չի մտածել, Արցախում ապրելը իր և որդիների պարտքն է։ Ինձ էլ հնարավորություն ունեմ դրսում ապրելու, ամուսնուս հոպարը ապրում է Ռուսաստանում, իր աղջիկը միշտ զանգում, հրավիրում ա, մայք եք ստեղ ապրեք, տեղ ապագա չկա, բայց չէ, կա լի տենց պամա ճակատագիրը, իմ երեխաներն է, ցավոք է ճակատագիրն արժանացան, բայց կյանք շարունակվում ա, իմ երեխաները պիտի ստեղ ապրե, իմանան իրանց հոր սխրանքների մասին, ինչպիսի հերոս պապայա ունեցել, որ մեծանա ժամանակի ընթացքում սաղ կհասկանա, փոքրս մի քիչ ուշ կհասկանա, բայց ժամանակի ընթացքում կհասկանա։ Հերմինեն 27 տարեկան է, երկու որդիների մայր, զոհվացի այրի, համարում է իրեն ուժեղ։ Այո, չափից շատ ուժեղ, ես մենակ գիշերն եմ վացում, երբ երեխաները քնում են։
Մեկ տարի ապրեց հյուրանոցում, հավատալով, որ մի օր իր հերթն էլ կգա։ Բողոքել չի սիրում։ Գիտակցում է, որ այսուհետ իր կյանքը պայքարի է վերածվել, հանուն իր որդիների ապահովության, որդիների, որ անհայր են մեծանալու, ինչպես իրենց հայրը։ Օհանջանյանների երդաստանը կիսատ կյանքով, կիսված երազանքներով է այսուհետ դատապարտված Արցախում ապրելու։ Հեռուստացույցով տեսա, որ տները տալիս են։ Ես էլ շուտվանից էի թղթերը հանձնել, ասեն, ով Արցախում ապրում, առաջնահերթ իրանք կստանան, բայց նենց հաստացվել, որ մարդիկ Երևանի ստացել էին, բայց ես չէի ստացել։ Ես էլ գնացի պարոն Մանգասյանի մոտ, ասեցի, բայց ոնց այս Արցախում տունը իմ երեխաները չեն ստացել, բայց մարդիկ կան, արդեն ստացել են, Երևանից տեղափոխում են։ Օրենքով ինչ հասնում է իմ երեխաներին, տվեք իմ երեխաներին։ Եկա տուն, մի օր հետո զանգեցին, բա այսօր տուն եմ բայակիք, այդ ստացեք։ Ամս 30-ն է, ժամը 3-ին գնացի, ժերբովկայի մասնակցեցի ու ստացա այս տունը։ Նոր բնակարան ունեն, տանիք գլխավերևում, որի ներքո որդիները այժմ երջանիկ են, իրենց տարեկիցների պես, մեկ ամիս է, ինչ նոր բնակարանում են ապրում։ Առաջի անգամ մտա, ճիշտ ասած, հուզմունք կար, երեխաներ են փոքր սենյակից մտան մեծ տուն, սկսեցին վազվզել, մի տարի էր մի փոքր սենյակում, հյուրանոցի սենյակում։ Մի ամսվա ընթացքում հանգիստ էր, դենց չգիտեր ինչ առնեիր, ինչ անեիր, հիմա սենց գիտես քո տունն ա, մի բան վերցնում ես, քո տան համար բերում ես, տեղն ես դնում, դենց հյուրանոցի մեջ, չորս պատի մեջ, չգիտեր, ոչ մի բան չէի առնում։ Ոչ մի բան չեմ նմանեցնում, չեմ էլ փորձում նմանեցնել, իմ հուշերում մենակ իմ Ազյոխի տունս, նենց կար, նենց թողնում աստեղ չէ, չեմ նմանեցնում, ինչ կա, են եմ հա, օգտագործում։ Ազոխից և Ակնաղբյուրից հեռու Ստեփանակերտում սեփական տան փոխարեն բարձրահարկ շենքի բնակարանից է նայում հեռուններին։ Իր հարազատ գյուղերը չեն երևում, բայց ջերմ հուշերը հաճախ են պարուրում իրեն։ Ու թե հնար լիներ մի քանի րոպեով հնարավորություն ունենար գնալ տուն, Ազոխ։ Երևի առաջինը կփնտրեի ամուսնուս նկարները, որ մնացել էր։ Չգիտեմ, ինչ կապված էր ամուսնուս հետ այդ հուշերը, գոնե գտնեինք, բերեինք, որ երեխաներս մեծանան, այդ ցույց տանք։ 27 տարեկանում երկու որդիների հետ նոր նպատակներ է դնում իր առջև։ Առանց տրտանջալու հաղթահարում ծագող խնդիրները։ Ազոխում Ստեփանակերտի կյանքն ու առօրյան չէր պատկերացնում, բայց հիմա քաղաքի լիարժեք բնակիչ է դարձել։ Վերջերս էլ որոշել, որ այլ վարորդի չի վստահի իր որդիների կյանքը։ Մեքենա է գնել, Վաչեին ու Վահեին մեքենայով դպրոց ու մանկապարտ է զետանում։ Ասում է, հավատում է, որ ամուսինը տեսնում է իրենց։ Առանց բարերի ապացուցում, որ չի թողնի ամուսնում, որդիներին իր պատկերացրած մանկությունը պարգևելու ցանկությունը երազանք մնա։ Կուզեի ասել, որ միշտ ասել է, որ դու ուժեղ ես, դու երեխաներին լավ կպահես, երևի տեսնում եմ, որ լավ եմ պահում, շատ ուժեղ եմ, փոքրս գուցե չի հասկանում, բայց որ ասում ենք պապա երկնքում ա, միշտ որ անպածա լինում, մի պարզ տեղ ա գտնում, պապան էնտեղ ա։ Երկնքում և երկրի վրա Օհանջանյաններն Արցախում են, ամուր են կանգնած, իրենց տան շեմին։